Չորլա Աունը Ավրորա մրցանակի 2018 թվականի դափնեկիր ընտրվել 115 երկրից առաջադրված 750 թեկնածուների ցանկից։ Ավանդույթի ուժով մարդասիրական մրցանակի նախորդ տարվա դափնեկիրը այցելում է Արցախ։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի նախաձեռնությամբ Չորլա Աուն այսօր հանդիպել է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների դասախոսների հետ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը կարևորում է նման ձևաչափով հանդիպումները, որոնք հնարավորություն են տալիս առաջին ձեռքից տեղեկանալու աշխարհի թեժ կետերի հակամարտությունների մասին, վերհանում նաև մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված խնդիրները։ Մեզ համար ամենակարևորն այն է, որ մենք բոլորս պայքարում ենք նույն արժեքների, նույն իրավունքների ու ազատությունների համար, իհարկե մեր պարագան այլ է, իրենց պարագան այլ, մենք բավականին լուրջ ձեռքբերումներ ունենք, բայց ընդհանուր առմամբ սպառնալիքները եւ մարտահրավերները նույնն են։ Չորլա Աուն Ավրորա մարդասիրական մրցանակին է արժանացել այն նվիրումի համար, որով չնայած բռնաճնշումներին, հետապնդումներին ու հալածանքներին պայքարել է միանմացի ռոհինջա ժողովրդի հավասարության, կրթության իրավունքների համար։ Չորլա Աունը տասնամյակներ շարունակ իրավապաշտպանի իր հմտությունները գործի է դրել քաղաքացիությունից ծրկված ռոհինջա ժողովրդի մարդու հիմնարար իրավունքների համար մղած պայքարին։ Կյանքի 12 տարին նա անցկացրել է բանտարկության մեջ, իր հետ միասին ծանրագույն զրկանքների ենթարկել նաև նրա ընտանիքը։ Հանդիպմանը ներկայացվել է դիմանկար տեսանյութը, որտեղ ռոհինջա ժողովրդի միակ իրավաբանն ու իրավապաշտպանը պատմում է այն զրկանքների մասին, որոնց ենթարկվում է իր մահմեդական ժողովուրդը։ Չորլա Աունն այն կարծիքին է, որ Ավրորա մրցանակի աջակցությունը կարևոր ճանաչում է բերել ռոհինջա ժողովրդին և նրանց դժվար կացությունն օրեցօր ավելի նկատելի է դառնում միջազգային հանրությանը։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր